Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում հորոսկոպի 4 ամենագեղեցիկ եւ տաքարյուն աղջիկներին։ Աղեղնավոր, նրանք վառեն, հպարտ ու տաքարյուն, չեն վախենում լինել այնպիսին, ինչպիսին կան։ Այս աղջիկները նման են իսկական տոնի։ Երկորյակներ, երբեք չգիտես, թե ինչ սպասել նրանցից, նրանք ազատ թռչուն են, կարող են զարմացնել ու մի վարկյանում անհետանալ։ Հոյ, շատ խարիզմատիկ են ու նպատակասլաց, ոչինչից չեն վախենում, միշտ կարող են պաշտպանել իրենք իրենց։ Առյուծ, նրանց մեջ իսկական կրքեր են երում, կարողանում են զարմացնել շրջապատին, այս աղջիկները գիտեն իրենց արժեքը։ Կարիճ, վտանգավոր են ու ձգող, կարող են առհավետ կողանալ տղամարդու սիրտը միայն մեկ հայացքով, նրանց տաքարյունության ու կրքոտության մասին գրեթե բոլորը գիտեն։